Ադրբեջանական կողմը հայ պահեստազորայինի է ձերբակալել, հայկական կողմը հնարավոր է համարում մարտական դիրքը թողած վարժական հավաքի մասնակցի մոլորվելու տարբերակը, Ադրբեջանը պնդում է դիվերսիա են կանխել։ Նյու Յորքում այսօր ուշ երեկոյան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին Հայաստանի դիմումով քննարկվելու է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Արցախում ակտիվիստները կեսգիշերին փակել էին ռուս խաղաղապահների ռազմաբազա տանող ճանապարհը, առավոտյան ռուս զինվորները բացել են ճանապարհն ուժի գործադրմամբ։ Արցախում սպառվում են հոմոդիալիզի պարագաները, հիվանդները Երևան են տեղափոխվում, այլապես կզրկվեն կյանքը փրկող բժշկական միջամտությունից։ Վերջին 15 օրվա ընթացքում զինված ուժերում 3 մահ է գրանցվել խաղաղ պայմաններում։ Իրավապաշտպանները մտահոգ են բանակի նկատմամբ վերահսկողության լծակների բացակայությամբ։ Շիրակի մարզում 11 մարդու կյանք խլացվող բերգական պատահարից տուժածներից մեկի վիճակը դեռ ծայրահեղ ծանր է։ Տարվա սկզբից մինչ օրս Հայաստանում ճանապարհային պատահարներից 217 մարդ է զոհվել։ Կիևը հաղորդում է հակահարձակման նոր հաջողությունների մասին, միևնույն ժամանակ բացասաբար արձագանքում որոշ տարածքներ Ռուսաստանին զիջելու դիմաց ՆԱՏՕ-ին անդամակցելու մասին խոսակցություններին։